Նիդերլանդների թագավորության մայրաքաղաք Ամստերդամի Սուրբ Նիկոլայ գլխավոր տաճարում տեղի ունեցավ Սուրբ Գրիգոր Նարեկացուն նվիրված հուշարձանի հանդիսավոր բացման արարողությունը։ Նախաձեռնության հեղինակ եւ ծրագրի իրականացնող Համահայկական աշխարհագրական ասոցիացիայի նախագահ պրոդյուսեր Ռաֆայել Հովանիսյան, ծրագրի գործընկերն Ամստերդամում Գրիգոր Նարեկացի հիմնադրամի նախագահ Վահան Ավագյան։ Վերջինիս ջանքերի շնորհիվ հնարավոր դարձավ տեղադրել հուշակոթողը Ամստերդամի գլխավոր տաճարում։ Քանդակագործ Դավիթ Երևանցի, ում Նարեկացու հուշարձանը տեղադրվել է նաեւ Վատիկանում։ Տիեզերական եկեղեցու 36-րդ վարդապետ Սուրբ Գրիգոր Նարեկացու հուշարձանի բացման հանդիսավոր արարողությանը ներկա են կաթոլիկ եկեղեցու Ամստերդամ Հարլեմ թեմի առաջնորդ եպիսկոպոս Յան Հենդրիքսը, Ամստերդամ քաղաքի կաթոլիկ եկեղեցու հոգևոր առաջնորդ եկեղեցու հովիվ Էրիկ Ֆենիսը, Հարավային Եվրոպայի հայրապետական պատվիրակ եւ Սուրբ Աթոռում հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչ գերաշնորհ Խաժակ arczepiskopos Պարսամյանը։ Որտեսի Իշադակի այս անգյունը նվիրված Սուրբ Գրիգոր Նարեկացի անվանփոր եւ օրդվո եւ ողջույն սրբո ամեն։ Միջոցառումն իրականացվել է երջանկահիշատակ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսի կողմից Սուրբ Գրիգոր Նարեկացուն Տիեզերական եկեղեցու 36-րդ վարդապետ հռչակելու կապակցությամբ եւ Նարեկացու հանրահռչակման ծրագրի շրջանակներում։ Համահայկական աշխարհագրականի այս նախաձեռնության նպատակն է Սուրբ Գրիգոր Նարեկացու հուշակոթողներ տեղադրել աշխարհի տարբեր երկրների գլխավոր տաճարներում, այս կերպ ընդգծելով նրա անձի բացառիկ հոգևոր ժառանգության եւ մատյան ողբերգության գլուխգործոցի նշանակությունը։ Նախաձեռնությունն իրատեսական հիմք ունի, քանզի նշված սրբավայրերը մեծաթիվ զբոսաշրջիկների այցելության կենտրոններ են, ինչի շնորհիվ միլիոնավոր մարդիկ հնարավորություն կունենան տեղեկություն ստանալու Սուրբ Գրիգոր Նարեկացու կյանքի եւ գործունեության վերաբերյալ։ Առաջին հուշարձանի տեղադրման գործընթացի հետ միաժամանակ իրականացվում են աշխատանքներ Նարեկացու կոթողներ տեղադրելու նաեւ մի շարք եվրոպական երկրների հանրահայտ տաճարներում։ Ծրագրի մեկ այլ մասը նվիրված է մատյան ողբերգության թարգմանությանն ու աշխարհի տարբեր լեզուներով տպագրելուն։ Առաջին 3 հուշակոթողների պատրաստման ամբողջ գործընթացն իր վրա է ստանձնել նախաձեռնության հեղինակ Ռաֆայել Հովանիսյանը։ Հաջորդ հուշարձանների ստեղծման եւ արտերկրում տեղադրման նպատակով նա հրավիրում է համագործակցության բոլոր նրանց, ովքեր համարում են, որ Սուրբ Գրիգոր Նարեկացին պետք է արժանիորեն դառնա համաշխարհային հոգևոր եւ մշակութային ժառանգության լիարժեք մաս։ Նարեկ Գրիգորյան հատուկ ժամը լրատվականի համար։